Մամբել Գրիգորյանը դեռ կմնա ազատության մեջ, դատական նիստը հետաձգվեց զուտ տեխնիկական պատճառով որոշակի փաստաթղթերի անհրաժեշտություն կամ իշնորդությունը տրամադրելու համար։ Դրամփակ նիստից հետո առաջին տեղեկությունը նրա փաստաբանը հաղորդեց։ Տրամադրվել է ողջամիտ ժամանակ եւ նիստը կանա 1 այլ օր։ Բացի այդ, մկրտչյան ասած դատական պրոցեսին դատարանի առաջ հավաքված եւ բողոքի ելած էջմիածինցիներն են խոչընդոտում, ինչպես հարցին պատասխանեց հոգեբանական ճնշում կա։ Որպես այդպիսին մի ֆեյք, մի սարկած, այսպես ոնց են ասում, սարկած այն տիպի մեղադրանք է, որ դատախազությունը հաստատ չի կարողանալու այդ մեղադրանքը պահի և դրա համար օգնության են հասել ակտիվիստները։ Մամբել Գրիգորյանը նիստին չի ներկայացել, առողջական պատճառով տեղեկացրեց Մկրտչյանը։ Բայց նա ցանկություն հայտնում է մասնակցելու, եթե այդպիսի հնարավորությունը ձեռնվի և առողջությունը ների, անպայման կմասնակցի։ Ինչ հիմքով է Գրիգորյանն ազատարձակվել հարցին, նա կծկտուր պատասխանեց, ասելով՝ նաև առողջական հիմնավորումները, որոնք որ վարդնիականացնող մարմինը ներկայացրել էր նախաքննության ընթացքում կալանքի վերցնելուց, դրանք անընդհատ տեխնիկական կրկնության միջոցով չեն կարող հիմք հանդիսանալ հետագա կալանքները երկարաձգելու համար։ Արդյոք Մամվել Գրիգորյանը շարունակում է չընդունել իրեն առաջադրված մեղադրանքները։ Իրավարական եմ, ինձ համար անձամբ որպես Մամվել Գրիգորյանի պաշտպան համարում այդ հարցը, լսում եմ երրորդ անգամ եթերում, խնդրում եմ այլևս չտալ։ Մամվել Գրիգորյանը բացարձակ կապ չունի իրեն մեղսագրվող սուն քրեական գործով արարքների հետ։ Դուշոկի փաստաբան, դուշոկի փաստաբան, դուշոկի փաստաբան։ Մամվել Գրիգորյանի փաստաբանին բողոքի ցույցի մասնակիցները դիմավորեցին վիրավորական վանկարկումներով, Մկրտչյանը պատասխանել չցանկացավ։ Ինչի համար ինձ չեմ վիրավորում, ինչի համար չեմ հակադարձում, գրավոր հակադարձած։ Էջմիածին ջան, վաղը ապացուցեք, տեսնենք Մամվելի ձերբակալման համար շատ մարդ դուս կգա, թե որ մարդիկ մեզ թափթփու կանվանեն, որտեղ մենք ժողովրդի խոստ ենք բարձրացնում։ Լայվերի տակ դեին քեզ ինչ են գրում, անամոթ։ Մամվել Գրիգորյանին կալանավորելու համար փողոց դուրս եկած քաղաքացիները բողոքի ակցիաները շարունակելու են։ Իզաբելա Հովանիսյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։